Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Եկեք բան չխոսեմ էլի։ Այս պահին ինչ է կատարվում։ Դե աշխատանքները հենա, ինչպես տեսնում եք, իրականացվում են։ Շարունակելու ենք մինչև, չգիտեմ, հրամանատարների որոշումը։ Կարող եք ասել այս պահին քան հատված, քանի փրկարար են ներգրաված։ Նույն կազմով ներգրաված են, ինչ որ ներգրաված են եղել առաջին օրվանից։ Մի բան հարցնեմ, էլի, ես եթե չեմ սխալվում, այստեղ ցանց էր տեղադրված, որպեսզի եւ հենց առաջին օրվանից կարծեմ, թե սա որևէ օգուտ տվել է, այսինքն օգուտ կտար, եթե իհարկե հիմա հայտնաբերված լիներ, բայց նշանակում է դա, որ այստեղից այն կողմ այլևս որոնումներն անիմաստ են եւ չեք անում։ Որոնողական աշխատանքները բոլոր մասերով շարունակվում է։ Ցանցը ուղղակի դրել ենք, որ հասկանանք, էլի, օրվա մեջ մի երկու անգամ բարձրացվում, նայվում է, էլի։ Կարող է ցանցից տեղադրելուց հետո նոր գետը, որ ուժեղանա, բերի, կարողանանք ինչ-որ բան ֆիքսել, էլի։ Ես վստահ եմ, որ դուք երկար ժամանակ է փրկարար եք աշխատում։ Այսպիսի դեպք հիշում եք, որ 15 օրվա ընթացքում այս ծավալի որոնողական աշխատանքների դեպքում հնարավոր չլիներ հայտնաբերել։ Իմ 12 տարի աշխատում եմ համակարգում։ Առաջի դեպքն է, որ այսքան երկար որոնումներն են իրականացվում։ Երեխան բավական թեթև է եղել, եթե ջրում լիներ, չէր բարձրանա։ Չեմ կարող հստակ ոչ մի բան ասել։ Մինչև չհայտնաբերվի, մինչև չգտնենք երեխային, չեմ կարող ոչ մի բան ասել։ Բացի ջրից այլ տարբերակներ այս պահին քննարկվում են կամ Չգիտեմ։ Բոլոր տարբերակներն էլ կարող են քննարկվել, մինչև չհայտնաբերվի երեխան, չգտնենք երեխային։